մի անգամից ասնամ խոսքին երկրպակության բաժնի ասսո խոսքում գրված է փնտրեցեք եւ պետքի գտնեք դուրը թակեք եւ կobacillus դես համար ի՞նչ ասում փնտրեցեք եւ կարող է գտնեք, մի գուցե գտնեք, կամ կիսած քեսը գտնեք, այլ ասում փնտրեցեք եւ կգտնեք։ Ինչ որ փնտրել եք այն կգտնեք։ Բայց իրականում հաճախ պատահում է, չէ՞, որ կիսատ ենք հասնում այр պատասխանին կամ Ամեն բան ասեմ, որ եմ երևի լավ չենք փնտրել։ Մեօրինակ վերեմ։ Պատահոմա որ երեխայից Մարիան ասում եմ գնասենակից էս ինչ բանը վեր, գնումա գαλλիսա, ասումա չգտա, papa։ Ասում ուրեմն լավ մանջես եկել, երբոր լավ մանգած կգտնես։ Անպայման կգտնես։ Կարողա ամենա ներքևի դարակի մեջի խորքերից, տակի խորքերից միտեղից գտնվի, բայց կգտնվի։ Եթե tell us one breath կան դա իսկ կարող ես գտնել, ուրեմն կարող ես գտնել։ Ահա թե մի բան ուզում ես ունենալ, մի բանի ուզում ես հասնել։ Պետք է սրտանց ուզել դա։ Հաճախ շատ անգամ ակնատես ենք լինում, երբ որ մարդիկ ուզում են իրենց ընտանիքի համար ինչ-որ նյութական օգնության հասնել, ինչ որ բան ստանալ, չգիտեմ, պետք է ցանկ որտեղից։ بول որ տեսակի դռները մարտ կթակի իր ընտանիքի համար կգնա սոցա բաժին կգնա քաղաքապետարան գյուղապետարան չգիտեմ մարտ հառելուս նախարարությունը սեղ սեղձն է ընդեղ իր աուսածին կասն իր աուսածը կստանա այսինքն որըտեն շատ է ուզում եթե մարտ չի ցտասել ուրեմն այդքան շատ չէ ուզում այդքան կարևորություն չեր տալի երբոր հաճախ ասում եմ ազոթում եմ բայց պատասխան չունեմ սուտ չի ճիշտ էս բայց այդքան ճիշտ չի էլի քանի որ Ոսելել կա, ուսելել կա, էլի։ ել Հաճախ որոշ մայրեր պատմում են, որ իր երբոր իրենց երեխայի դժվարության մեջ հայտնված ժամանակ իրանք այնպես են աղոթում, այ ու այնքան են աղոթում, ոչ թե որ հասնել իր հաստատացման, չեն հանձնվում, չեն անկրկ անկրկում, հա, այդ բառը։ Վերջը չեն հանձնվում ոչ մի դեպքում։ Իրանք հասնում են այն վիզանդում, այնքան ոչ մինչև հասնեն այդ պատասխանին, աղոթներով, լացով, չգիտես, անկուն գիշերներով եւ այլն եւ այլն։ Ինչի՞ համառեմ ça ասում։ Հիսուսը միտեղ ասաց. «Աստու երկրպագողները հոգով եւ ճշմարտությունով երկրպագեն»։ Դե, էս բառը <li> բացածություններ ունի, բայց ես ça հասկանում եմ, որ իմիջալոց փնտրելը, իմիջալոց երկրպագելը Կարելի ասել հավասար է ցանելուն, եթե դու պատասխանին չհասարքո այդ նպատակի աստոներ կայծունը ցանալուն չհասար, կարելի ասել ինչի մասուն է էլի, կարելի ասել հավասար է ցանելուն։ Այդ փնտրելը։ Ու ինչպես որ Երևայի այդ սենակից ապրանք մังկալը հավասար է չգնալ չման չգալուն, չգնալ չփնտրելուն, եթե ինքը չбере վերջի վերջնականում։ Աստված այդ տնտեսան գրքում մի բան ասեց, ասում է՝ տակ յեղիր։ Եթե տակ չես, ավելի լավ է սառիլի անես, քան գոլ գազ գազլինողին դե գիտենք ինչ ասում։ Մեկ-մեկ, ասենք փնտրելու մասին մտածելուց, նաև մի օրինակ ակալի մտքսում է որ հաճախ ռադիոալիքներ մังկալուց, երբ որ մենք ինչ-որ ռադիոալիք ենք մังկալիզ, Հաճախականությունից հաճախականություն փնտրում ենք, ֆրոծնում ենք, ամբողջովին ֆրոծնում ենք հիմա կնոպկայից սխում վերջը։ Այնքան մինչև մանեսկալի, մանեսկալի փնտրում ես, մինչև քո ուզած հաճախականությունը ворսում ես, գտնում ես։ Ու ահա, ու դրա վրա արդեն ոնց որ մնում ես, գտար։ Նույն ձևով հաճ խենք աղօթում ենք աղօթքի մեջ, աղօթում աղօթում ենք, ասում ենք՝ լավ, դե բաց սխան չերավ, թողնում ենք տուն։ Չէ, կարծում եմ, որ մենք աղօթքի ժամանակ այնքան պետք է աղօթենք เอซով ըը չկիտեմ հայերենով չստացվավ կապը չհաստատվեց կոպիտ ասած երկնքի հետ անցնում են գлезներով աղօթքի գлезներով աղօթքով չստացվավ անցնում են ուրիշ մի բիծ եվի այնքան վարիանտներ այնքան տեսակներ են քննվում որ մังգալի վերջապես գտնում ես մանավանդ ամենօրյա աղօթք աղոտ, աղոտք, աղօթքի մեջ լինողները կվկայեմ որ հաճախ աղօթում ես 5 րոպե 10 րոպե 20 ռուպե, 30 ռուպե հնարավոր է 4 լինի, կապը չլինի այդ հաճախականությունների մեջ ոնց որ մանես գալիս, որ մի քիչ երկար հավատարի մնում է աղոթքի մեջ, մեկ էլ կապը հաստատվում է։ Այո, արդեն այդեղ դու վայելում ես այդ ալիքը, վայելում ես այդ ինֆորմացիան։ Եթե բայց հաճախ մեզ լինում է, ասենք, ոնց ասեմ, լինում է որ աղոթքի ժամանակ Եթե մենք իրոք կապի մեջ չենք լինում կամ ասում ենք հայես սրտանց աղոթում եմ ասում ներկայացնեմ ֆայլում եւalեն, բայց եթե այդ ժամանակ մի հատ հեռախոսա զանգը կարող է քեզ աղոտքից կտրել անել դուրս կամ, չգիտեմ, կամ բեմի առած հետեւում ինչ որ միջատը կարող է քեզ աղոտքից կտրել ու դրան ուշադրություն դարձնես ողրանաց թե ինչ գործի վրա էր, դա արդեն մտածելու տեղ ունես այդ ժամանակ։ Ես հիշում եմ մեր մանկության, իմ մանկության տարիներից 90-երի 3-4 թվականներն էր, երբ որ մեր տաններ էս կերակներով հավաքներ էին լինում, ոմ Անգելիկա հիշան, մենք մեր, մեր ներքևի հարավան մի հատ ճղային papիկ կար։ Այդ papիկը հաճախ գալիս էր ողոգների հաճախ գալիս էր հավոմագիտալով հիշում են։ Ես հիշում եմ մի երկ որ դե այս ժամանակ երեւի 789 տարեկան է չէի կարում երկարօրյա քի ժամանակ աշխեր զեր կարփակած օդի մեջ լինեի ու հիշում եմ այդ կադերը որ Պապիկը մեր երկարաղոտքից բարգացած եկավ դուրobacես մտավ ներս, այդ ծարի դուրobacես մտավ ներս, բոլորը ծնկվիր աղոթում են աշկերտփակ ու իրանք չենլ նկատում անդեղ, ով մտավ ներս։ Տեսավ մտավ ներս, տեսավ ոչ մեկ իրան բանի տեղ չդերես, դուրըք մեծ շղք գծրես պատին ոչ մեկ իրան բանի տեղ չդերեց մի հատ էլ գնցրեց պատին որ սկսավ դում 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 ու ոչ մեկ բանի տեղ չդերեց papik-ը այդ իրա առառանգից ավելի ված զգաց ավելի ճղայնացավ ու իշտամ սամվելի եղբայրներ նկատեց այդ գնգուն փոցից աշկերե բացես որտենա ինչա կա տալվում papik-ին հանեց դուրս էլ չգիտեմ դրսում ինչ խոսացին ինչ արեցին բայց Իսկ ես այն ժամանակվա մեր այդ սրտան ցաղոցները, որ ամբողջ ժողովուրդը միաբերան աչկերը ոնց որ այս երկրից ուշադրությունից կտրված աղօթքի մեջ էին ու ոչ մի անն իրաց չեր խանգարում, ոչ պապիկի գորգորոց, ոչ դրան գմգուն փոց, ոչ մի անն չեր կարողան կարել։ Երանի մենք այտենց ամեն օր ամեն անգամվա այդ աղօթների մեջ այտենց սրտանց լինենք։ Կարող եք համենալ, այնպես որ մեր աղոթելով, երկելով, երկրպագելով, Աստծո խոսքը լսելով, մեր տանը, մեր առորիայում ամենտեղ պետք եկեք փորձենք վարվել այնպես, որ իրող երևա, թե մենք ինչպես ենք նրան փափագում, ինչպես ենք Աստծուն փնտրում